Մեր հանրությունը ստեղության դադարել է զարմանալ նաև մեր իշխանությունների անգործությունից։ Դուք տեսաք, որ ազգային ժողովում կատարողականի ներկայացման ժամանակ Նիկոլ Փաշինյանը շատ ուղիղ խոստովանություններով հանդես եկավ, ավելին ասում է, որ դեռ 2019 թվականին պետք է ասեր Արցախի կարգավիճակի նշաձողի իջեցման մասին, ու դրա համար է հիմա փոշմանում։ Այս իշխանությունների պահվածքը, գործելավոճը շատ հստակ է, շատ բաց է, սրանից պետք է մեր ժողովուրդը հետևություններ անի շատ հստակ, նաև մենք որպես ընդդիմություն իհարկե պետք է ավելի ուժեղացնենք մեր գործողությունները, որովհետև սա չկանգնեցնելու դեպքում մենք ոչ միայն կորցնում ենք Արցախը, այլ նաև ուղիղ սպառնալիք կա Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում են, ալիևը ավելին է ուզում։ Այս ամեն ինչը պետք է իհարկե ազդակ հանդիսանա հայ ժողովրդի համար։ Արտաքին գործերի նախարարությունը անդրադառնալով անցակետ տեղադրելուն նշել է, որ Ռուսաստանի դաշտության խաղաղապահ զորախումբը պետք է ապահովի ըստ 2020 թվականի պայմանագրի 6-րդ կետի։ Նաև Լաչինի միջանցքը փակվելուց հետո այո եղավ նման հայտարարություն։ Գիտեք, մեր որպես քաղաքացի պահանջը չի կարող լինել Ռուսաստանի դաշնությունից, Ադրբեջանից, չգիտեմ, Ամերիկայից, Եվրոպայից, մեր պահանջը միանշանակ մեր իշխանություններից է, և իրենք պարտավոր են կյանքի կոչել այդ պարտավորությունները։ Իվերջո Եռակողմ հայտարարության ստորագրող կողմերից մեկը նաև Նիկոլ Փաշինյանն է, այս իշխանությունն է, ուստի մեր պահանջները միանշանակ մեր իշխանություններից են։